Շարունակում ենք հարց համար 24-ը, շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության 2019 թվականի ձմեռային զորակոչ հայտարարելու և զորացրում կատարելու մասին հարցը։ Զեկուցող պաշտպանության նախարարի տեղակալ Գաբրիել Բալայան, խնդրեմ պարոն։ Շնորհակալություն մեծարգով պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացում շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության 2019 թվականի ձմեռային զորակոչ հայտարարելու և զորացրում կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը, որի համաձայն սահմանվում են պարտադիր զինվորական և այլ ընտրանքային ծառայությունների 2019 թվականի ձմեռային զորակոչի կազմակերպման ու անցկացման հետ կապված հարաբերությունները, զորակոչն ապահովող մարմիններն ու նրանց գործողությունների շրջանակը, ինչպես նաև նախատեսվում է զորացրել սահմանված ժամկետում պարտադիր զինվորական կամ այլ ընտրանքային ծառայություն անցած անձանց։ Որոշման նախագիծը համաձայնեցվել է, շահագրգիռ պետական մարմինների հետ ներկայացված առաջարկություններն ընդունվել են, ինչպես նաև հավանություն է արժանացել 2019 թվականի նոյեմբերի 1-ի պետաիրավական նախարարական կոմիտեի նիստում։ Պարոն վարչապետ, ասեմ, որ այս տարի նախատեսվում է մի փոքր բուն զորակոչը սկսել ավելի շուտ, դեկտեմբերի 16-ից, հաշվի առնելով, որ հունվարի առաջի տասնօրյակում գրեթե զորակոչ տեղի չի ունենում ոչ աշխատանքային օրերի հետ կապված, իսկ զորակոչային նախապատրաստական աշխատանքները նախատեսում ենք սկսել նոյեմբերի 14-ից այս թվականի, հրատապությունը դրանում է կայանում որոշման ընդունման։ Երկրորդ հավելվածով սահմանվում է զորակոչային հանրապետական հանձնաժողովի կազմը, երրորդ հավելվածով կենտրոնական բժշկական հանձնաժողովի անհատական կազմ է հաստատվում։ Այս տարի ևս մի նորություն ունենք, որ առաջարկել ենք և շնորհակալ ենք մեր առողջապահության նախարարության գործընկերներից, իրենց համաձայնություն ունենք, որ ի տարբերություն մնացած այդ հարցերով միշտ տապեք էլի զորակոչերի, չէ, ոնց որ թե անհատական կազմի հետա, ոչ թե նախագահի, նախագահելու է ոչ թե հանրապետության զինվորական կոմիսարը, այլ առողջապահության նախարարի տեղակալը։ Շնորհակալություն։ Հիմա ձայնը տրվում է առողջապահության նախարարի տեղակալ Անահիտ Ավանեսյանին։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, մենք նախագծի միայն, ինչպես նշեցի, հավելված 3-ի հետ ունենք մտահոգություններ և անհատական կազմը այն ինչին մենք մեր դիտողություններ և առաջարկություններ չենք ներկայացրել, փոփոխվել է, եղել են որոշակի բանավոր քննարկումներ, որոնք որ չեն արձանագրվել վերջնական համաձայնության, չեն ուրեմն հանգել, և այնքան բանավոր քննարկումների ժամանակ քննարկված կազմը չի համապատասխանում նրան, ինչ որ այսօր նախագծի մեջ է ներառված։ Դեմ չկա, որոշումն ընդունված է համաձայնեցված վերապահումով։ Քննարկ